Ողջույն բոլորին, բարի գալուստ Իմալիկ։ Սկսում եմ նոր վլոգ, մեզ մոտ երեկո է, երեխաներին քնածրել եմ ու պատրաստվում եմ ես էլ գնամ քնելու, բայց քնելուց առաջ որոշեցի այստեղ չիա պուդինգ պատրաստեմ, վերցրել եմ ակտիվիայի յոգուրտ, այստեղ ամանի մեջ արդեն լցրել եմ այս սովորական յոգուրտից, առանց շաքար տարբերակն է, ու հիմա այս յոգուրտի մեջ կավելացնեմ 2 ճաշի գութալ չիայի սերմեր։ Ասեմ, որ առաջին անգամ եմ պատրաստում չիա պուդինգ, ընդհանրապես չեմ պատրաստել, այս սերմերը լցրեցի, հիմա լավ կխառնենք, կթողնեմ սա սառնարանում ամբողջ գիշեր, չիայի սերմերը ուռում են ու ամբողջ մասան ավելի կպնդանա, բնականաբար։ Առաջ այսպիսի պուդինգներ պատրաստում էի կտավատի սերմերով, այդի շատ լավ է ստացվում, շատ համեղ։ Առավոտյան այս մասայի վրա կավելացնեմ կտրատած մրգեր, երևի մի փոքր արմավի օշարակ, որպեսզի մի քիչ քաղցր լինի, որովհետև այս յոգուրտը ընդհանրապես քաղցր չի, եւ կնախաճաշեմ, համար կփորձեմ տեսնեմ դուրս գալիս այս չիա պուդինգը, թե չէ, շատ եմ լսել սրա մասին, որոշեցի չիայի սերմեր գնեմ ու փորձեմ տեսնեմ համեղա ստացվում թե չէ, բայց համոզված եմ, որ շատ համեղա լինելու։ Մի խոսքով սա տեղափոխեմ սառնարան ու գնամ քնելու, առավոտյան կհանդիպենք սիրելիներս։ Ուսովեմ լավ եք եւ բարի գալուստ Իմալիկ։ Եկել եմ նախաճաշելու, ինձ համար նախաճաշ պատրաստեցի, չիա պուդինգ եւ մրգեր։ Առաջին անգամ եմ փորձելու։ Հայքլը, ասա բարև ձեզ։ Սպասի։ Ապրես։ Ահա։ Ուզում եմ հիմա փորձեմ առաջին անգամ, տեսնեմ ինչ է իրենց ներկայացնում այս չիա պուդինգը։ Առաջ ասել եմ, արդեն պուդինգներ պատրաստում էի կտավատի սերմերով, էլի շատ համեղ է ստացվում, հատկապես երբ որ մրգեր ենք վրան ավելացնում, ու շատ օգտակար, գիտեմ, որ չիայի սերմերը նույնպես շատ օգտակար են, ու իրաց մեջ մեծ քանակությամբ օմեգա խմբի վիտամիններ են պարունակում։ Մի խոսքով գնաց փորձում եմ։ Շատ համեղ է, ավելի համեղ է, քան կտավատի սերմերով պատրաստվածը, սրա համար շատ նուրբ է, կտավատը մի քիչ իրենից ավելի այդպես սպեցիֆիկ համ ունի։ Մի խոսքով դուրս եկավ, լավն էր, չէ շատ կպատրաստեմ, դուք էլ անպայման պատրաստեք, փորձեք, եթե չիա պուդինգ չեք պատրաստել։ Այս յոգուրտի փոխարեն կարող ենք վերցնել կեֆիր, մածուն, կաթ, տարբեր կաթեր, կովի կամ ինչ է, բուսական, նուշի կաթ, կոկոսի կաթ, մի խոսքով ամեն ինչ կլինի։ Հիմա մի հատ արագ սուրճս խմեմ։ Հայկ ջան, գթալ վերցրու ընդեղից յոգուրտ ուզում եք ընդեղեն։ Ու գեր այդ յոգուրտը առավոտ շուտ։ Մի խոսքով մատիս ու Հայկը նախաճաշենք, սուրճ խմենք ու գնանք Դավուլի մոտ, որտեղ Դավիթը արթնացել է ու Կարենի մոտ է հիմա։ Գնացինք։ Ուրախ ու
Ներջան, գնացի տան ու գործերը արեցի, վերջացրեցի, երեխաներին քնացրեցի, ավել ճիշտ Ավուլին, Հայկը խաղում է սենյակում, ու եկա միանամ ձեզ, մեզ մոտ արդեն կեսօր է, երևի ժամը 2-ը, ու նստել եմ մի բաժակ սուրճ վայելեմ, որոշեցի գամ, ձեզ հետ մի քիչ զրուցեմ, որովհետև մի հատ թեմա կա, որ անընդհատ գլխիս մեջ այս քանի օրը պտտվում է, ուզում եմ ձեզ հետ կիսվեմ այդ թեմայով, ու շատ կուզեմ, որ ինձ սխալ չհասկանաք, ու սխալ չհասկանան աղջիկների մի խումբ, այսպես ասած, ուրեմն, ինչի մասին եմ ուզում խոսեմ, այսօր ուզում եմ խոսեմ ստանդարտների մասին, որոնք մարդիկ հորինում և փաթաթում են բոլորի վզին, այսինքն, մենք ապրում ենք ինչ-որ ստանդարտներով, որոնք որ որոշել են մարդիկ, որ դա այդպես պետք է լինի, և դոգմայի նման մենք դրան հետևում ենք. Օրինակ, ով ասել, որ կինը պետք է միշտ լինի խնամված ֆորմայի մեջ, միշտ պետք է լինի շատ հարդարված, ոչ, կարելի է, որ կինը չլինի շատ սուպեր խնամված եւ դիմահարդարված ամեն օր, որովհետեւ դա ինձ թվում է մի քիչ անհնար է, ու այդ մի քիչ չափազանցված է, էլի միշտ այդ ամեն ինչը ասվում, որ պետք է միշտ եղունգները հարդարված լինի, մազերը հարդարված լինի, դեմքը հարդարված լինի, դիմահարդարված լինի, որովհետև օրինակ տարբեր ժամանակահատվածում բնականաբար կանայք տարբեր ժամանակ են ունենում իրենք իրենց վրա ծախսելու, ու երբ որ դու մամա ես, օրինակ դու չունես այդ հնարավորությունը ամեն օր դիմահարդարված ման գալու կամ ամեն օր մազերը ֆենելու եւ արթուկով հարդարելու մազերը, ինչ որ պրիչոսկաներ անելու, հա, ու դա նորմալ է, պետք չի ասել, կապ չունի, որ դու մամա ես, կապ չունի, որ դու երեխա ունես, դու պետք է քեզ շատ սիրես եւ ամեն օր քեզ վրա ժամանակ ծախսես, պարտադիր պետք է դնել դիմակներ, պարտադիր պետք է մազերը դիմակ դնել, դեմքը դիմակ դնել, մարմինը դիմակ դնել, մի խոսքով այդ դոգմաները եկեք մի քիչ հանենք մեր մեջից, այդ ստանդարտները մարդկանց կողմից որոշված, ով է ասել, որ միայն արթուկով կամ ֆենով հարդարված մազերն են գեղեցիկ, ոչ, մազերը եթե մաքուր են, արդեն լավ են շատ ժամանակ մամաների համար, ու այդ ամեն ինչը արդարացվում է, գիտեք ոնց, նոր ասում են, որ կինը հայլու մեջ նայլուց իրեն լավ զգա, դեմ չեմ, բայց օրինակ, երբ որ կինը ունի 2-3-4 երեխա, հավատացեք, որ այդ կանայք նույնիսկ օրվա մեջ հայլու մեջ նայլու ժամանակ չեն ունենում, օրինակ, կարող եմ ինձ վրա բերել, որ երբ որ ես դեռ ավելի երիտասարդ էի, օրինակ չկային երեխաները, ես նոր էի ամուսնացել, այն ժամանակ ես տանից առանց շպարվելու երբեք դուրս չէի գալիս, ես միշտ դիմահարդարումով էի, միշտ գեղեցիկ սանրվածքով էի, միշտ շատ սիրուն էի հագնվում, ավելի դասական ոճի էի հագնվում, ինչի ինձ շատ-շատ ասազում, ու ես սիրում եմ այդ ոճի իրականում, բայց երբ որ ծնվեց Հայկը, օրինակ, ես ավելի քիչ ժամանակ ունեի ինձ վրա ծախսելու, ես էլ չէի դիմահարդարվում ամեն օր եւ ամենտեղ, դիմահարդարվում է շատ հազվադեպ, ինչ որ հատուկ տեղեր գնալուց, իսկ տանին ես միշտ առանց դիմահարդարման էի, որովհետեւ առաջին դու երեխային միշտ գրկում ես, ինքը միշտ քո գրկին է, անթադ շփումը կամ մաշկը մաշկետ, ու ընդհանրապես պարտադիր չի, որ այդ կոսմետիկան կսվի նաեւ երեխայի դեմքին, կարելի է առանց կոսմետիկայի ել մեզ երջանիկը զգանք։ Իրականում ես կոսմետիկա շատ-շատ եմ սիրում, օրինակ որ կոսմետիկայի խանութ եմ տեսնում, զոմբիի նման ցենտ գնում եմ այդ խանութի ուղությամբ, բայց երևի իմ վիդեոներից էլ տեսած կլինեք, որ ես շատ հազվադեպ եմ դիմահարդարվում, որովհետև ուղղակի չունեմ այդ ժամանակը, մեկ, եւ երկրորդ, ինձ ահավոր դիսկոմֆորտ է տանը դիմահարդարված ման գալը, եթե ինչ-որ հատուկ տեղ պիտի գնամ, որ պահանջում եմ մի քիչ ավելի ներկայանալի լինի, տեսքս այնտեղ կարող է դիմահարդարվեմ, բայց տուն հասնելուն պես ես արագ հեռացնում եմ այդ դիմահարդարումը իմ դեմքից, ես կարող եմ խանութ գնալ առանց դիմահարդարման, որոշ տեղեր հյուր գնալ առանց դիմահարդարման, ու ես ինձ ընդհանրապես դրանից հիմա վատ չեմ զգում, օրինակ մազերս ես միշտ կամ կապածա կամ այստեղ ինչ-որ sense դուլկա եմ անում մնում, այդ երիտասարդ մամայի պրիչոսկայա էլի, իմաստը ո՞րն է, որ ես կանգնեմ, օրինակ 15 րոպե մազերս ֆենեմ եւ հետո նորից հավաքեմ, իմաստը ո՞րն է, սիրելիներս, իհարկե ես չեմ ասում, որ պետք է այդպես
փնթի կամ կեղտոտ մազերով կամ կեղտոտ դեմքով մանգալ ամբողջ օրը, բայց այդ ստանդարտներին այդքան հետևելն էլ մի բան չի, էլի մենք ինքներս մեզ կորցնում ենք շատ ժամանակ, նույնիսկ աղջիկներ կան, որ գնում են ծայրահեղ քայլերի, օրինակ պլաստիկ վիրահատություն են անում, որ նման լինեն բոլորին, որ համապատասխանեն այդ ստանդարտներին, չգիտեմ, եկեք մենք մի քիչ սիրենք այդպիսին, ինչպիսին որ մենք կանք, եւ պարտադիր չի այդ ստանդարտներով ապրենք, որ պարտադիր պետք է մազերը հարթուկված գեղեցիկ երկար լինեն, կամ պետք է անպայման ամեն օր դիմահար դարվել, կամ չգիտեմ, պետք է ամեն օր տարբեր դիմակներ օգտագործել մարմնի տարբեր մասերի համար, իհարկե դա ցանկալի է, բայց օրինակ կան կանայք, որոնք իսկապես չունեն այդ հնարավորությունը եւ ժամանակի առումով, եւ նույնիսկ կան կանայք, որ հավեսի առումով էլ չունեն այո այդ հնարավորությունը, ու դա բոլորովին կապ չունի ինքդ քո հանդեպ սիրո հետ։ Ես կարող եմ ասել, ես ինձ շատ եմ սիրում, բայց օրինակ ես տանը առանց դիմահարդարման եմ մանգալիս, նույնիսկ փողոցում եմ առանց դիմահարդարման մանգալիս, որովհետև ինձ դիսկոմֆորտ է հիմա երեխաների հետ դիմահարդարվել, հագնել կապլուկներ, հագնել շատ քիչ շորեր, չգիտեմ, ու դուրս գալ, ճիշտ է, դա գեղեցիկ է նայվում, բայց դիսկոմֆորտ է, նույնիսկ եթե ես դիմահարդարվում եմ ինչ որտեղ գնալուց, տուն հասնելուն պես անմիջապես մաքրում եմ այդ դիմահարդարումը, ու մազերս էլ անմիջապես հետ եմ հավաքում, որովհետև էլի եմ ասում, ինձ ահավոր անհարմարավետ է այդպես ապրել, իսկ եթե անհարմարավետ է, մենք չենք կարող մեզ երջանիկը զգալ, ինձ թվում է, չգիտեմ, մի գուցե շատերդ ինձ հետ չհամաձայնեք այս ասացներից հետ, բայց ես այդպես եմ կարծում, որ պետք է ավելի շատ տեղ տալ հարմարավետությանը, քան գեղեցկությանը, համենայն դեպս ես այդ մտքի հետ, որ գեղեցկությունը զոհեր է պահանջում, ես համաձայն չեմ եւ պատրաստ չեմ զոհաբերելու հանուն գեղեցկության, այո, ու մի բան էլ ասեմ, շատ բլոգերներ կան նորահայտ, որոնք ալիքներ են բացում ու սկսում են խորհրդներ տալ խնամքի հետ կապված, թե ինչպես խնամվել, որ պարտադիր պետք է խնամվել, ու կապ չունի, որ դու երեխա ունես, կապ չունի, որ դու, չգիտեմ, մամա ես կամ մամա էլ չես, չգիտեմ, կանեք պետք է միշտ լինեն գեղեցիկ մանիկյուրով, սանրվածքով, դիմահարդարմամբ, այդ մի քիչ չեմ ընդունում, ճիշտ է, միգուցե նրանք անում են այդ ամեն ինչը, որպեսի մոտիվացնեն ուրիշ աղջիկների ավելի շատ իրենց վրա ժամանակ ծախսեն, խնամվեն, բայց դա կարող է նաև ունենալ հակառակ ազդեցություն, ինձ թվում է, որովհետև շատ աղջիկներ, որոնք իրոք չունեն այդ հնարավորությունը եւ ժամանակը իրենց վրա այդքան շատ ծախսելու, միգուցե ավելի կոտրվեն դրանից, ավելի հուսահատվեն, ավելի թերարժեքության բարդույթ ունենան դրա համար, եկեք ուղղակի ոչ մեկի վզին չփաթաթենք, որ պարտադիր պետք է այսպես լինի եւ պարտադիր պետք է այնպես լինի, պարտադիր ոչ մի բան չկա, թող ամեն մարդ ինքն իր համար ընտրի այն, ինչ որ իրեն հարմարավետ է, մի խոսքով եկեք թեթև ապրենք ու մի քիչ-քիչ այդ ստանդարտների հետևից ընկնենք, էլի չգիտեմ, համաձայն եք ասացներից հետ թե ոչ, բայց դրա մասին էի ուզում խոսել, ընդհանրապես շատ-շատ ստանդարտներ կան մեր հասարակության, մեր մտածելակերպի, մեր մենթալիտետի մեջ, որոնք ինձ մի քիչ նյարդայնացնում են իրականում, դրա մասին հետո կխոսեմ, որովհետև թեմաները շատ-շատ են եւ շատ բազմազան, կարող եք ինձ նույնիսկ կոմենտարիաների մեջ գրել, ինչի մասին կուզենաք, որ մենք զրուցենք հաջորդ անգամ, ինչի մասին կուզենաք, որ ես դրա մասին խոսեմ, ինձ այդպես ավելի հեշտ կլինի կողմնորոշվել, թե ինչից սկսեմ, որովհետև այս ստանդարտների վերաբերյալ թեմաները ինձ թվում է անվերջանալի են, երեխեք ջան, մի խոսքով ուզում եմ ասել, որ պետքա թեթև ապրենք ու ավելի շատ տեղ տանք հարմարավետությանը, քան արհեստական գեղեցկությանը, չէ՞, մի խոսքով եկեք թեթև ապրենք, սիրենք ինքներս մեզ այնպես, ոնց որ մենք կանք, ոչ ոք չի որոշում, որ պետքա ինչ որ մեկը գեր լինի, նիհար լինի, մեծ քթով լինի, փոքր ականջներով լինի, թե չգիտեմ, հաստ շուրթերով լինի, կարևորը, որ մարդ ինքն իր հետ ներդաշնակ լինի, այդ է իսկական երջանկության բանաձևը, մի խոսքով այսօրվա վիդեոն ուզում եմ սրանով սահմանափակեմ, ավարտեմ, գնամ սուրճս խմեմ, քանի երեխեքը հանգիստ իրանց համար խաղում են, որովհետև այս ընթացքում դավուլը զարթնեց, ես գնացի իրեն կերակրեցի, նստացրեցի խաղալու,
եկա թեման շարունակելու։ Ուզում եմ ձեզ ասեմ հաջողություն, մինչ նոր հանդիպում, ցանկանում եմ ձեզ խաղաղություն, շատ սեր, անպայման բաժանորդագրվեք, անպայման սեղմեք լայքի կոճակը, դա ձեզանից ընդամենը կխլի մի քանի վայրկյան, իսկ ինձ համար շատ հաճելի կլինի սիրելիներս։ Սիրում եմ բոլորիդ, պակա-պակա։